Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք ճանաչված հոգեբան Իրինա Ծատուրյանին։ Բարև ձեզ Տիկին Ծատուրյան, շնորհակալ ենք համավարակի պայմաններում մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Տիկին Ծատուրյան, ուզում եմ խոսենք դիմակների մասին։ Տեպական ժամանակ է, ինչ դիմակները, այսպես ասած, մեր անբաժան աքսեսուարն են, հա, կազմում։ Մարտի 16-ից։ Առհասարակ դիմակների կրումը, եթե մենք մեծերս ինչ-որ կերպ արդեն ընտելացել ենք այս դիմակներին, մոտենում է ուսումնական տարին և արդեն իսկ կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարը հայտարարեց, որ դիմակներ պետք է կրեն նաև դպրոցահասակ երեխաները պարտադիր կերպով, դրան զուգահեռ նաև երեխաները դասամիջոցներին չպետք է լքեն դասասենյակները, գրատախտակին չպետք է մոտենան, հա։ Ուզում եմ, որպես հոգեբան վերլուծենք սա ինչ ազդեցություն կարող ունենալ մեր երեխաների վրա, հատկապես տարական դասարանների երեխաների վրա, որովհետև իրենք շատ ավելի շարժուն են, և եթե մեծահասակների կամ միջին դպրոցի երեխաների համար գուցե արդեն իրենք հասկանում են, թե որ համավարակով պայմանավորված որոշակի կանխարգելիչ աշխատանքներ դեռևս պետք է տանենք, հա, բայց տարական դասարանների երեխաների մոտ սա ինչ խնդիրներ կարող առաջացնել։ Շատ լավ հարց եք դնում, Իլոնա ջան, որի համար ես իհարկե շնորհակալ եմ, որ ունեմ հնարավորություն դրա մասին խոսելու։ Առհասարակ, գիտեք, սովորաբար ամեն տարի օգոստոսի 25-ից հետո ես անպայման կամ որևէ հաղորդում էի դնում, կամ լայվ էի դուրս գալիս, որ երեխան պետք է գնա առաջի դասարան սեպտեմբերի 1-ին։ Դա ցանկացած բալիկի համար դա շատ լուրջ իրադրություն է, հա, այո, շատ, որովհետև ինքը արդեն վերջի 2 տարին իրեն տանը ասում է, դու որ գնաս դպրոց, դու այսպես կսովորես, այնպես կսովորես, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ նա արդեն տրամադրված առաջի դասարանի համար, նա պետք է գնար այդ առաջի սեպտեմբերի 1-ը գեղեցիկ ծաղկե փնջով, շատ գեղեցիկ հագնված, մաքուր, դեմքը պայծառ, լվացած, եւ որևէ դիմակ չկա։ Հիմա այդ բոլոր բաները, չէ, նույնիսկ կարող է չի բացառվում, որ ասեն ծաղիկներ չբերեք դպրոց, որտեղ դա կարող է ինֆեկցիայի բուն լինի, եւ այլն, եւ այլն, այն ինչին, որ բուջուրիկ այդ 6-7 տարեկան, դե 7-ը արդեն մեծ է, 5-6 տարեկան, այս որ տարիքից են տալիս, այդ բուջուրիկ մարդը, որը որ նա պետք է դա լինի իր առաջի քայլը դեպի մեծ կյանք, մեծ աշխարհ, տրադիցիոն այն ինչը որ եղել է, հիմա ամբողջը, այո, դա հիմա ամբողջը փոխված է։ Դրա համար, եթե մենք խոսում ենք դպրոցի մասին, այդ մենք հիմա կորոշենք ոնց խոսենք, առաջի դասարանցիների, միջին դասարանը եւ բարձր դասարանը, թե ուղղակի կան կարնենք առաջի դասարանցիների, ասենք թե խնդիրների վրա, որ բան անենք։ Օրինակ, եմ էլ տեսեք, առաջի դասարան, որ երեխան գնում է, ուզում եմ առհասարակ ասեմ, առաջի դասարանցու խնդիրները եւ հետո առանց այդ իրենք բազմաթիվ են, մասնագետները տարանջատում են մոտ 7-8 խնդիր առաջի դասարան գնացող երեխայի համար, հիմա այդ 7-8 խնդրին, որ ես շատ արագ, հա, թրուցիկ կասեմ, գումարվում է նաև այն խնդիրը, որ հոգեբանորեն երեխան իր բերանը փակ է, այսինքն այն ազատության զգացումը, որի մեջ պետք է մեծացվի 21-րդ դարի քաղաքացին, դա արդեն չկա, արգելափակված է։ Ուրեմն տեսեք, առաջի դասարան գնացող երեխան, իրեն ասենք, թե նա տանը, նա իրեն պատրաստում են, այ դու պետք է այսպես գնաս, դու պետք է ես անես, այն անես, և շատ ծնողները և տատիկները, պապիկները դժբախտաբար տարբեր, ասենք, թե տեսակետներ են ունենում, և տատիկը մի բան է ասում, մաման մի բան է ասում, հայրը մի բան է ասում, հա, և դա երեխայի նոմեր առաջի խնդիրն է լինում։ Երեխան, որոշ երեխան լավ պատրաստված են լինում դպրոցին, ասենք թե արդեն տարաճանաչել եւ այլն, որոշ երեխաները դեռ չէ եւ դասարանում դա դառնում է էլի պրոբլեմ։ Մյուս պրոբլեմը դա այն է, երբ որ տանը քննարկվում է դասատուն, դա շատ տարածված խնդիր է այսօր, երբ որ ասենք թե ծնողները համարում են, որ դասատուն այդքան հաջող չի, լավ չի դասավանդում, տեսքը լավը չի, հագուստը լավը չի, և այդ բոլոր բաները կատարվում են
երեխաների մոտ։ Да, ոչ մի դեպքում։ Մյուս խնդիրը կայանում է նրանում, որ տատիկները և պապիկները, երբ որ երեխան պետք է գնա դպրոց, նրանք համարյա թե լաց են լինում և մտածում են, որ երեխան ոչ թե դպրոց են ուղարկում, այլ երեխան գնում է ինչ-որ շատ, ինչ-որ ծանր կամ չգիտեմ իր համար ոչ շատ չգիտեմ վայել կամ հետարքիր տեղ եւ ասենք թե բա ինչա ուտելու ոնց հանելու եւ ալիվան որը որ քիչ առաջ ասեցի դա կայացնում են նաեւ կոնֆլիկտ ծնողների հետ որովհետեւ ծնողները դե գիտենք չէ որ այո մեծահասակը եւ միջին տարիքինը հենց երեխաների դասերակության շուրջը շատ կոնֆլիկտներ են ունենում հա եւ այդ կոնֆլիկտները իհարկե անդրադառնում են անմիջապես երեխայի վրա որովհետեւ երեխան չի հասկանում նա ու պետք է լսի հա նա պիտի տատիկին պապիկին լսի այդ ցերունդը լսի թե հայրիկին մայրիկին նաև ասենք էլի շատ հետարքիր կամ պրոբլեմավոր խնդիրներից մեկը կայանում է նրանում որ կան երեխաներ որոնք շատ գիպերակտիվ են կա երեխա որը հանգիստ է հա եւ նա գալիս է առաջի դասարան հա եւ կարող է ինքը մենք հիմա խոսում ենք որ երեխան պետք է այդ հիմա բոլոր բաները մենք զուգահեռները կասկածենք հա մեկը կարող է նստել այդ 40 րոպեն չնայած հիմա կարծեմ մի քիչ ավելի քչացնում են այդ այո ժամերը իսկ այն մյուսը չի կարող նստել հա առաջ օրինակի համար արդեն դե արդի ժամանակակից դաստիարակությունը հասկանում էր, որ այո, եթե երեխան չի կարող նստել, նա կարող էր այդ սեղանների այդ փուճուրիկ այդ միջանցքներով գնա գա, եւ բայց հիմա դա չի արվում։ Նաեւ դեռ ոչ ոք չխոսեց, այդ մենք դա այս մի բլոկը ավարտեցինք։ Հիմա ես ուզում եմ հարցը դնեմ։ Ներառական կրթության գնացող երեխաների հարցերը ո՞նց է լուծվելու։ Իրենք առանց էտել մեր մոտ այդ ներառական կրթության խնդիրը առանց էտել մեր մոտ ինքը լրիվ 100%-ով չի, ես հատուկ դրանով զբաղվել եմ եւ Շիրակի մարզում շատ մի քանի մի շարք տրեյնինգներ եմ ունեցել, հա, հանդիպումներ դասատուների եւ ծնողների հետ, հիմա բա իրենց հարցը ինչպես է լուծվելու, հա, օրինակի համար տեսեք ասենք դեն ներառական կրթությամբ երեխա է, նա այդ դիմակը նա պոկում է, նա կպոկի իր դեմքից, նա չի կարողանա դիմակով լինել, եւ դրա այդ մեկ տեղ են առողջ երեխային ասում են, չէ դու պետք է դիմակով լինես, կամ էլ եթե սա առանց դիմակ է, նա դիմակով է, ո՞նց է լինելու իրենց շփումը եւ իրենց հարաբերությունները։ Այսինքն դժվարություններ երկու տեղ ցուցիչներից է աշակերտը։ Ես հույսով եմ, որ մեր մոտ, մեր գիտության եւ քրթության նախարարությունը, ես հուսով եմ, որ բոլոր այդ հարցերի պատասխանները արդեն ունեն, ուղղակի մենք դեռ չենք լսել, եւ այսօր մենք պետք է հասկանանք, որ այդ պուճուր Հայաստանի 6 տարեկան քաղաքացին նա ինչպես պետք է առանց էտել ես հիմա թվարկեցի սովորաբար, հա, սեպտեմբերի 1-ը առաջի դասարանից համար, այո, խոչընդոտները ո՞նց պետք է լինի, որ այն խոչընդոտներին, տրադիցիոն խոչընդոտներին չավելանա այս նոր խոչընդոտները։ Ես հույսով եմ, որ դա, հուսով եմ, որ դա, ես ինքս մտածել եմ ինչ կարելի անել, բայց ես հուսով եմ, որ դրա մասին խոսացվել է։ Ես գիտեմ այսպիսի մի բան, եւ ինքս դե ձեր մոտ եւ ոչ միայն ձեր մոտ գալու զարհասրակ անդա դե ինչ որ հանրապետությունում կատարումա դու դրա մասին մտածում ես, երևի ճիշտ կներ, որ ավելի խաղային պահ մտցնեն, երևի ճիշտ կներ, որ երեխաները իրենց առաջի օրը գային, երեխաներ հանեք ձեր դիմակները իրարից առանձին նստածեք, ամեն մեկդ մի ծաղիկ նկարեք, ամեն մեկդ մի թռչուն նկարեք, ինչ որ այդպես մի խաղային բան կամ էլ ասենք թե հենց առաջի մի քանի օրերի ընթացքում իրենք իհարկե փուճուրիկ են տան առաջադրեն, որ տանը կարեն դիմակ, հա, եւ ամեն մի երեխան ունենա արդեն ինչ որ անհատական, ինչ որ մի հատ բան դասարանի մեջ որոշել։ Այո, հետաքրություն, որ ինքը այդ դիմակը, օրինակ, եմ ինքը այսօր փիղ է։ Իր դիմակի վրա նկարած է կնջիտը, իսկ վաղը ինքը ոզնի է եւ այդ դիմակի վրա ոզնում, այ
այսպես որ ամեն անգամ ինքը որ գալիս է եւ նա իր ընկերներին, հա, նորովի ծանոթանում է, ասում է, ասենք թե ես այսօր Վահագնն եմ, ես մեծ փիղն եմ, իսկ վաղը ես Վահագնն եմ, ասենք թե Անակոնդա ուսն եմ։ Այդպես ինչ որ խաղային պահ պետք է մտնի, որ այդ հեշտ հաղթահարի, որ կամ էլ չգիտեմ այնտեղ ինչ կարող է, կարող է ինչ որ մի դասատուն որոշի, որ դա կարող է ծաղիկ նկարած լինի, դա կարող է ինչ որ չգիտեմ բույս նկարած, չգիտեմ, հասկանում եք, այդ դա որ երեխայի համար հետարկություն առաջացնի, կամ էլ ասենք թե սիրած մուլտերի հերոսները կարող է նկարված լինեն, եւ դա ասենք թե երեխան նկարի, թե ծնողների հետ, դա արդեն կարելի ուղղակի մտածել, որ այդ սահմանը, որը որ տալիս է դիմակը, որ դա չլինի։ Ես որ գալիս եմ ձեր մոտ, գիտեք ինչի մասին եմ մտածում, Լունա ջան, բոլոր տարազների մեջ դա իհարկե կանանց է վերաբերվում, կնոջ բերանը փակ է։ Բոլոր որոշ երկրներում մուսուլմանական դեմքով բանով է փակ, եւ 20-րդ դարի ամենամեծ առաջընթացը կայացել է նրանով, որ այդ քողերը բարիզբուն եւ փոխա բարիզբուն եւ ուղիղ իմաստով եւ այո եւ փոխաբերական իմաստով այդ քողերը արդեն իրենք բոլորը լուծվել են, հա, իրենք չկան շատ երկրներում եւ բան։ Հիմա տեսեք, դա հետ է գալիս եւ դա վերաբերում է ոչ միայն կանանց եւ տղամարդկանց, այլ նաեւ երեխաներին։ Այսինքն, այնինչը, որ մենք ունեցանք 20 եւ 21-րդ դարի սկզբին, այդ ազատագրվելը շատ բաներից, եւ դա համաշխարհային դա խնդիր է։ Այո, մենք չենք կարող ասել, որ դա հատուկ մեր հայկական եւ այո, դա համաշխարհ։ Հիմա մենք տեսեք, մենք դրան ենք վերադառնում եւ արդեն Սա ինչի մասն է խոսում, տիկին ծատ։ Դա ես, այս դա գիտեք, դա համենայն դեպս եթե մենք հիմա ես այդ հարցը ինչի եմ բարձրացնում, որ ամեն մեկը դրա մասին հիմա մտածելով հանդերձ իրեն ասի, որ սա երբեք ինձ էլի չի սարքի մի մարդ, որի բերանը կարելի է փակել։ Հասկանում եք, որ այո, սա ուղղակի դիմակ է, ես հանգիստ խոսում եմ, իմ ձայնը չի աղավաղվում, եւ ես կարող եմ շփվել այնպես, ինչպես որ ես շփվում եմ, սակայն ես արդեն նկատում եմ, որ դիմակով մարդը մի տեսակ ունեցել է մեր դե անձնական աշխատանքի մեջ, նա չի ուզում առանձնապես իրեն հավես չխոսել, հետո նա ասում է, կարելի է դիմակս հանեմ, նա հանում է դիմակը եւ նոր սկսում է խոսել, երբ որ գալիս է այցելության, հա, ասենք թե եթե ոնց որոշում ենք, հա, այ տեսեք առհասարակ այդ դիմակի, հա, պրոբլեմները եւ այդ բոլոր պրոբլեմները իրան գալիս են բուջուր, մենք այսօր մեր թեման ինչ է, չէ, երեխայի մասին ենք մենք խոսում, եւ այդ 6-7 տարեկանը ինքը արդեն չեմ ուզում ենթագիտակցորեն բառը գործածել, բայց ինչ որտեղ նա դուք ոչ թե ծվածեք, լոնը դուք, այ դուք հենց ես ձեր մասին ուզում եի խոսեի, որ դուք են ամենա թիրախ խմբից եք, երբ որ դուք 4-5 տարեկան բալիկ էիք եւ չէիք հասկանում ձեզ համար կենցաղը, այդ էներ, ինչը մեզ համար, այսինքն նորման էներ, ինչ որ մեզ համար արհավիրք էր, որովհետեւ մենք գիտենք նորման ինչն է, հա, եւ դուք ձեր սերունդը, որի հետ հատուկ է պետք, որին պետք է հատուկ վերաբերվել, հա, դուք մեծացաք այդ պայմաններում, եւ ես հուսով եմ, որ դուք հետո շատ ավելի adekvat դառաք, դուք այդ լարումները, այդ ցուրտ ու մութ տարիների, որ երբ որ դուք պետք է զարգանայեք, մաման ասում էր, արի
վերմակի տակ մի շարժվի, որովհետև ցուրտ է։ Ամենից դիտակիր են կարծում։ Այո, եւ շատ ընտանիքներում, որոնք ունեն համարյա թե ամբողջ հանրապետություն են վիճակում էր, որ ավելորդ ինչ-որ մի հատ բան քաղցրավենի կամ բան երեխայի համար չէր կարող գնել, օրինակ եմ մեկը, ես երազում եմ 200 դրամ գտնեի, դա ինձ համար այսքան այդքան ծանր էին ծանր ապրում, եւ ինձանից շատ ավելի ծանր ապրող մարդիկ կան, եւ դուք մենք ուղղակի լավ մի կոնֆետը քուրիկիս հետ էի կիսում։ Այո, հա, դե եթե ունենայիք մի հատ եղբայր, երեք մասի կբաժանեիք, հա, այ դրա մասին է խոսքը։ Հիմա ես հուսով եմ որ այս բալիկները, որոնք առաջի դասարան գնացին դիմակով, եւ մենք պետք է անպայման դրան նպաստենք, որ իրենք երբ որ մեծանան, կամ երբ որ մեծան այդ ընթացքում, այո, մեծանալու ընթացքում, նրանց հետ զրույցների բաները, ընդհանրեն ասել, որ սա ժամանակավոր երևույթ է, այ աշխարհում կա այսպիսի հիվանդություններ, որպեսի դու չվարակվես, կամ էլ ասենք, թե քեզ չվարակեն, չնայած դրա մեջ էլ, հա, աշխարհը տարօրինակ է իհարկե, որտեվ սկզբից ասի երեխաները չեն վարակվում, իսկ հիմա երեխաների մռութիկներին դիմակներ են կապում, հասկանում, եթե երեխան չի վարակվում, ապա դա մի խոսքով, հա, դրա համար պետք է շատ եւ շատ աշխատանք տարվի ուղղակի երեխաների հետ, եւ դա պետք է լինի շարունակական, հա, օրինակի համար շատ լավ կլինի, եթե ասենք, թե ձեր այսպես շատ հարգելի, հա, խմբագրությունը, ասենք, թե մի ամիս հետո մի քանի դպրոց մտի, մի հատ տեսնի առհասարակ ոնց ա եղել, ինչ ա եղել, հա, դա շատ հետաքրքիր կնա, այդպես մի հատ փոճուրիկ հետազոտության նման մի բան անցկացնել, արդյոք երեխաները ադեկվատ են դրան մոտենում, ադեկվատ չեն մոտենում, դա շատ կարևոր կլինի։ Տիկին Ծատուրյան, քան որ մենք այսօր խոսելու ենք երեխաների մասին, ուզում եմ նաև առադառնանք, գիտեք, որ կրթական չափորոշիչներ են նոր մտցվում ուսումնական ծրագրերի մեջ, եւ մասնավորապես ծերական դաստիարակության մասին նոր առարկա են երեխաների ուսուցանելու, եւ կրկին այդ առաջին դասանից մինչեւ 4 դասարան այդ թիրախային խումբը, հիմնականում խոցելի խումբը, երբ նրանց մեջ նոր է ձևավորվում աշխարհայացք, ինչպես դուք ասացիք, մեծ կյանք մուտք, հա, այս պարագայում այդ սեռական դաստիարակությունը ինչպես կարող է անդրադառնալ երեխաների գիտակցության վրա, նրանց հոգեբանական զարգացման վրա։ Շատ սեռական դաստիարակության նյութերը, գրքերը սկսվում են նրանից, որ եթե երեխան չի ուզում, որ դրա մասին խոսացվի, մեծը պետք է չխոսի դեռ։ Ես հուսով եմ, էլի, դա եւ դա, գիտեք, դա որ տարիքի երեխաների մասին է, դա ավելի մեծ տարիքի, ասենք թե 12-13 տարեկան, հա, եթե ինքը պատրաստ չի դրա մասին, որ խոսես, իր հետ պետք է չխոսես, դա կլինի հայրը, մայրը, քերին, հորեղբայրը, մորաքույրը եւ այլն եւ այլն, դու պիտի դեռ հետը, այսինքն մոտեցումը պետք է լինի էտապային, հա, դու սկզբից պետք է իր հետ շատ լավ կոնտակտի մեջ մտնես, դու պիտի իրեն սկսես շատ լավ ուսումնասիրել, իր հետ սկսես ընկերություն անել, հետո նոր ինքը շատ բարդ թեմա է դրա մասին խոսել, ես ինքս ունեցել եմ դրա փորձը, քույրիկիս թորների հետ, տղաներ են, երբ որ սկսում էի սրանից մի 7-8 տարի առաջ, չկար դեռ այդ խնդիրը, երբ որ ես սկսում էի, ասենք, թե խոսել իրենց ապահովության համար, այդ որ դուք փողոցում, իրենք արդեն 12-13 տարեկան են եւ մենակ էին արդեն այդ են տարիքները, երբ որ իրենք կարող էին մենակ հայտնվել փողոցում, եւ ես որ խոսում էի, եթե ձեզ անծանոթ որևէ մի ադյադյա մոտենա եւ այլն, իրենք ինձ արքելում էին, ասում են, արի չխոսենք, հա, դրա մասին չեն ուզում խոսեն, այնպես է դարձել, երկուսն են, ասում են, չենք ուզում խոսել, հետո մի ժամանակ անց ասեցին, այդ ինչ էիր ասում այն ժամանակ, ասեցի այսպես, այո, իրենք հասկացան, որ ինձ հետ կարելի ցանկացած թեմայի մասին խոսել, հա, օրինակ եմ նույն այդ ժամանակ, երբ որ ես իրենց ասում էի, որ ասենք թե խմելու ազդեցությունը, խաղալու ազդեցությունը, շատ եմ ես սիրում իհարկե քրիստոռներին, Հակոբ անունով մեկի մասին է հիմա խոսքը, որին ես մոտ մի ժամ բացատրում էի, թե խմիչքը ինչքան վատ է խմելը եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, հետո մի ժամ խոսեցի, հետո ասեցի, ինչ հասկացա, դե այդ հետադարձ կապը ապահովելու համար
ասեց խմել է հեշությունը, վերջ, ասկեն ինքը հասկացավ, ես իմ որ իր մոտ հասունացավ այդ պահը, ես իմ նպատակին հասա, հա, ես իմ նպատակին հասա, որ նա հասկացավ, այսինքն երեխաների հետ պետք է խոսել, երեխաներին պետք է բացատրել, բայց անպայման պետք է մեծահասակը հասկանա եկել է պահը հետադարձ կապի, թե չէ։ Ես դա ասում եմ 12 տարեկանների մասին, իսկ առաջին իսկ 4-րդ դասարան որևէ հոգեբանի, որևէ մանկավարժի մտքով անգամ համենայն դեպս տեղ մեր մոտ ապրողների չի անցել երեխայի հետ խոսելու սեռական դաստիարակության մասին։ Դա դեռ, տեսեք, մենք ասում ենք փողոցում կարող է մեկը, ինչ գործ ունի առաջի դասարանի երեխան մենակ փողոցում։ Ուրեմն այդ ծնողին է պետք վարչական կամ քրեական պատասխանատվության հրավիրել, հասկանում եք, որ ասում եք, որ հանկարծ կարող է այսինքն կամ այն կլինի։ Որոշ երկրներում, չեմ ուզում հիմա երկրները ռեկլամանեմ, 12 տարեկան երեխան, եթե մենակ մեքենայում է, ծնողին կարող է զրկել ծնողական իրավունքից։ Դեռ նա չի հասունացել, հա, այնտեղ կարծեմ 13 տարեկան է, թե ինչքան է։ Հիմա ասում են, նա պետք է տեղյակ լինի, որ այսպես պետք է լինի, այնպես որ, բայց ծնողը ուր, եթե ծնողը չի կարող ապահովել, հա, այդ security կոչված, հա, այդ ապահովությունը իր բարիկի, ուրեմն եկեք խոսենք ծնողին իրավունքից զրկելու ծնողական, ուրեմն թող ծնողը հասկանա նա ինչ անում, եթե իր երեխան, հա, նա կարող է ասենք, թե մենակ հայտնվի փողոցում, հա, 8-9 տարեկան երեխան մենակ հայտնվի փողոցում, ինչի մասին է խոսքը, իհարկե նա դառնում է թիրախ, իրեն ցանկացածը կարա մոտենա, ցանկը, բայց ծնողը ուր է այդ դեպքում, ուր է մայրը, հայրը, տատիկը, պապիկը եւ մնացած բոլորը, իսկ ինչի այդ օրենքը չեն դնում։ Ինչի այդ պատասխանատվության օրենքը չի դրվում, հա? Դա չկա, բայց սեռական դաստիարակությունը առաջի դասարանցիներին, ճիշտ ասած, ուրեմն Գաննանը, երբ որ ես image-ի վրա live մտա եւ դրա մասին խոսեցի, մոտ 500 պատասխան եկա, որոնցից շատերը երեխա ունեցող են, ասեն մենք եթե այդ այն բանով, որ մենք երեխային դպրոց ենք ուղարկելու։ Տեսեք, մենք հիմա ուրեմն ակնկալվում է, ես հուսով եմ, որ մեր նախարարությունը, գիտության և կրթության, պատրաստ է դրան, արդեն հասունանում է կոնֆլիկտ, որ կարող է, հա, արդեն դրա մասին հայտարարված է եւ ոչ միայն image-ի վրա, ամենուր դրա մասին խոսվում է, չէ՞, արդեն հայտարարված է, որ չի բացառվում, որ կարող է եւ ծնողները չուղարկեն երեխաներին դպրոց եւ առհասարակ սկսեն առանց այդ ցանկացած ընտանիքը հիմա ոչ մի խնդիր չունի դասապարապողն եւ տանը տնային ուսուցմանը անցնելու եւ հետո պահանջելու, որ երեխան ընդամենը տանի քնություն հանձնի, հա, դա գուցե այդ վտանգն է արդեն գալիս մեր վրա, եւ ես հույսով եմ, որ համապատասխան մարմինները դրա մասին մտածում են։ Տիկին Ծատուրյան, տեսեք, դուք ասեցիք 12 տարեկանից հետո արդեն, իսկ եթե երեխայի մոտ հասնացել այդ պահը, պետք է, հա, բայց օրինակ կենսաբանությունն ու առարկայի չափորոշիչների մեջ կրկին էլի փոփոխություն են մտցվում, եւ մի քանի օր առաջ մենք հյուր ունեինք, ով նշում էր, որ մտահոգություն էր հայտնում, որ օրինակ կենսաբանությունն առարկայի մեջ, որը անցնում են երևի 6-րդ կամ 7-րդ դասարանին, եթե ոչ ավելի, այնտեղ նոր չափորոշիչների մեջ մտցված էր նաեւ, թե ապահովիչները ինչ են, ինչպես դրանից պետք է օգտվել, այսա ինչ ազդեցություն կարող ունենալ նոր հասունացող տղաների վրա։ Իլոնա ջան, 90-ական թվականներին, երբ որ ՄԱԿ-ի նման ստրուկտուրան մտավ Հայաստան, օրինակ 95-6 թվերին, իրենք ունեին ծրագիր, ապահովիչները գնում էին դպրոցները, գյուղական, եւ այնտեղ երեխաներին սովորեցնում են այդ մեծահասակ, հա, այդ ծրագրերը արդեն կային, եւ դա նորություն չի, դա Հայաստանում, քանի որ, բայց ինչի դա բան չեղա, որտեղ դա պիլոտային ծրագրեր են, հա, եւ իրենք դե պատրաստում են, որ դպրոցներում անցկացնեն, դա ուղղակի ծրագրային էր, ՄԱԿ-ի ծրաբանով, եւ դա չդարձավ ուսումնական պլանի մեջ, իրանք չմտան, բայց դա արվել էր, եւ դա ուրեմն իր հետ դրանից հետո բերեց դա ուղղակի մի ահավոր ցնցում էր, դե պատկերացրու եք 96 կամ 7 թվին դրա եւ քննարկումները եւ բոլոր բաները մանավանդ գյուղաբնակ
երեխաների համար, դա իհարկե շատ դե համենայն դեպս բոլորովին ժամանակի առումով դա Հայաստանցու համար չէր, և այն ժամանակ շատ էս ծրագրեր կար, և ընտանեկան բռնությունը կար, domestic violence, և կային Մինիսոտայի ադվակատների հետազոտությունը, ընտանեկան բռնությունը Հայաստանում 2000-1999 թվականի, և արդեն դրանք արվում են այդ բոլոր բաները, ուղղակի իրենք դեռ այնքան մեր մոտ ամեն ինչը կանգնած իր տեղում, որ դա առանձնապես ազդեցություն չունեցավ, ես ուղղակի իբրև թե հասարակական գործիչ, թե հոգեբան, տեղյակ է այդ բոլոր բաներից. Ուրեմն, էլի մենք պետք է հասկանանք, որ դա այդ կարգի բաները, եթե մենք հասկանում ենք, որ նախ միջև դա սովորեցնելը, և դա աշխարհում հիմա շատ հետաքրքիր նոր մոտեցում կա այն ամենալավ հին բանին, դա նահանգներից է սկսվել, որ միջև ամուսնությունը որևէ սեքսի մասին խոսք չի կարա լինի, և ես ի ուրախություն, հա, մեզ բոլորիս ասում եմ, որ հիմա այսպիսի բան կա, ուրեմն փոխարենը դա սովորեցնեն, ավելի լավ է խոսել, թե ինչպես կառուցել ամուր ընտանիք, ոնց ճիշտ ամուսնանալ, ինչպես ճիշտ ընտրություն կատարել թե աղջկա, թե տղայի կողմից, և առհասարակ ինչ է ամուսնությունը իբրև շինություն, հա, խոշորագույն, ոնց է պետք դա, ավելի լավ է այդ բաները մտցնեն, քան պահպանակները ոնց հագցնեն կամ չհագցնեն, դա կարա լինի այդ մեծ գիտելիքի, հա, ոնց չէ, ինչ անուն դնենք, հա, տնավարություն դնենք, կամ էր ասենք, թե ընտանիքը և արժեքները, դա կարա լինի 20 րոպեանոց, ինչ-որ ասենք, թե մեզ ծրագրի մեջ, ինչ-որ 20 րոպեանոց մի բան, որ ասենք, թե այո, դա արդեն, երբ որ խոսեն ընտանիքի պլանավորման մասին, նաև դա սովորեցնեն, ոչ թե բանը, սայլը դնեն ձիուց առաջ, հա, մենք պետք է հասկանանք, ինչն է առաջնայինը, ինչն է երկրորդականը, և երբեք տվյալ դեպքում դա նույնիսկ ոչ թե երկրորդական է, այլ չի դեմ 10-րդական է, այդ 10-րդականը պետք չի սարքել, այո, իբրև առաջնային, որ գիտեք այնպես, դե ոնց է, չէ, դեռ հասի մոտեր, նենց ինչ-որ հետարքրություն շարժվի, և ինչի համար, ինչի մասին է խոսքը։ Տիկին Ծատուրյան, մտավախություն չունեք, որ սա արվում է դրսի ուժերի կողմից և միտումնավոր, որպիսի մենք գիտենք, որ հայերը ավանդապաշտ են, ընտանիք սիրով, իհարկե, ինչ խոսք, այդ բոլորը գլոբալիզացիայի ծրագրերն են, որոնք այն թվերը, որ ես ասեցի, այդ ժամանակվանից սկսվեց այդ բոլոր բաները, բայց ինձ գիտեք ոնց, օրինակ, համար Չարենց փողոցի վրա, Ամիրյան փողոցի վրա Չարենցի դպրոցի տեղը կար եկեղեցի, պապաս պատմում էր, այդ եկեղեցին ոնց էին քանդում, 37 թվին, մի հատ խփեցին, չքանդվեց, երկրորդ անգամ խփեցին, չքանդվեց, տակը դրեցին, բանով էին խփում, հայն մեծ բաներ կան, որով տակը դրեցին դինամիտ, չքանդվեց, վերջը քանդվեց, հասկանում եք, այդա վաղուց է դա սկսվել, այո, կամաց-կամաց թուլանում է, կամաց-կամաց արդեն, եթե ասենք, թե ես դեռ այն սերնդից եմ, երբ որ իմ քույրը երեխա էր ունենում, ունեցել էր երեխան, մաման բարեկամների հետ խոսելիս ինձ ուղարկում էր ջուր բերելու, մաման ջուր չէր խմում, նա միայն թե էր խմում, բայց որ ասենք, թե ինչ-որ բան, ես 18 տարեկան աղջիկ էի, որ իմ ներկայությամբ ինչ-որ դե կային բաներ, որոնք համարում էր այն մշակույթի մեջ, որ պետք չի 18 տարեկան աղջնակը դրա մասին լսի, հա, հիմա տեսեք ամբողջը փոխվելը, և այո, և այդ միտումը կա, որ դրսից է բոլոր բաները, և նաև այդ մեր այդ ավանդապաշտ լինելու հախից կարնա, բայց ես իրախություն գիտեք ինչ եմ ուզում ասել, ավելի լավ, որ այդ բաները անում են,
Մեր այն ուժերը ավելի են թարմանում։ Օրինակի համար, եթե դեռ 10-15 տարի առաջ ես առանձնապես այս սեռական դաստիարակության մասին ոչ կմտածեի, ոչ բան, ես հիմա դառնեմ ճատակով։ Հասկանում եք, ես զինվոր եմ դառել, չէ՞։ Եվ ամեն մի առիթը Վաշինգտոնում դրա մասին խոսելու համար։ Եվ ես, և դուք, և լիքը-լիքը մարդիկ, որոնք հանգիստ իրենց համար նստած են, բայց հիմա տեսեք այդ բանը, որ սիտուացիան, որ թեժանում է, մենք ենք, չէ՞, փոխվում։ Հասկանում եք, տանկի պահին ինչպես պատերազմում, իհարկե, եւ արդեն ստեղ այդ բանը, սահմանը, որոնք ստեղ են, իսկ որոնք էստեղ են, չէ՞, այն մարդիկ, որոնք երբեք չեն ունեցել, ասենք թե իմ շրջապատի մեջ, իսկ իմ շրջապատի մեջ շատ կան ռուսախոս նաև մարդիկ, հա, որոնք չեն ունեցել ինչ-որ ազգային, ինչ-որ շատ ակնհայտ ինչ-որ միտումներ, հիմա ես ձեզ ասեմ, շատ դարձել են ավելի, հենց հետա, որ իրենք ավելի դրա մասին էլ պետք է մտածեն, այդ գլոբալիստ կոչվածները։ Տիկին Զատուրյան, ամփոփելով մեր զրույցը, կուզենամ անդրադառնալ մեկ հարցի, տարածված կարծիք կա, որ այն երեխան, այն մեծահասակները արդեն, ովքեր բռնար արեն, չգիտեմ, մարդասպան են, ովքեր հակում ունեն չարության, նախանձի, նրանց վատմանկության արդյունքն է այդ ամենը, սակայն կան դեպքեր, երբ երեխաները շատ լավ, շատ բարեկեցիկ ընտանիքներում են մեծացել, լավ դաստիարակված ծնողների երեխաներ են, բայց դառնում են թմրամոլ, չգիտեմ, և այլ վատ արարքների հետևից են գնում։ Ինչու է նրանց ճակատագիրը մի պահ շեղվում ու նրան գնում են այլ ուղությամբ։ Սա ինչի հետևանք է, ծնողի ոչ ճիշտ դաստիարակության, թե շրջապատի։ Դա շատ մեծ թեմա է, և ինչը վերաբերվես դուք երկու թե երեք անգամ ասեցիք շատ լավ ընտանիքներ, գիտեք, կա շատ լավ արտահայտություն, ասման դրսից ասում է, ուշի աչքն ենք անում ներսից մերը, շատ լավ կոչված ընտանիքի, որոնք են կրիտերիաները, հա, որոնք են չափորոշիչները, նա կարող է արտաքնապես, հա, մայրը դասախոս է, հայրը ասենք թե բիզնեսմեն, բայց այդ չնշանակեց, որ նա շատ լավ ընտանիք, կարող է երեխային ինչ-որ մի բանի համար անընդհատ երեսով են տալիս, կամ էլ դուն երեխային մեծ ասում են թագավոր աղբեր ասելով, հա, իրան ասում են, այ դու թագավոր աղբեր ես, քո նմանը չկա, և հետո այդ թագավոր եղբորը, ասենք թե, անկյուն են կանգնացնում, հա, և ինքը այդ երեխան, ինքը ադեկվատ չի մեծանում, ինչ առումով, իրան մի կողմից փնովում են, մյուս կողմից երես են տալիս, հա, մի կողմից իրեն հակցնում են, ես խոսում եմ հիմա իմ այցելուների մասին իմ միջայլոց, ես չեմ վերցնում ոչ, իրեն հակցնում են ամենաթանկ հագուստը, մյուս կոմից ասում են, հեչ արժանը էիր, որ քեզ ես հագուստը հակցնեք, իրանք լավ ընտանիքից են, դրա համար այդ դրա մասին է խոսքը, լավ ընտանիք կոչվածը, դա ամեն երեխան իր ընտանիքի հայելին է, այ երբ որ երեխան լավ է մեծանում, նա ուրեմն լավ ընտանիքի երեխա է, և այն առաջի դեպքում, որ դուք ասեցիք ծանր մանկություն ապրածներից և այլն, և այլն, բայց այդ ծանր մանկություն ապրածներից այնքան երեխաներ են մեծանում, որոնք 15-16 տարեկանից իրենց ընտանիքն են պահում և մամաներին են օգնում, եղբորը կրթություն են տալիս, ինքը եղբայր չի, ինքը կրթություն չունենալով հանդերձացնում, նաև մենք դա ունենք, չեն կարող ընդհանրացնել, Իլոնա ջան, դա ամեն մի դեպքը ինքը հետազոտության կարիք ունի, ստեղ միայն ընդհանրացումը այնա, որ մենք բոլորս ծննդով մանկությունից ենք, ինչպիսի մանկություն անց ենք ասել, ուրիշ բան, որ կողքից չի երևում դա ինչ է, հա, ներսն է դա երևում, հա, ասենք թե ինչ մանկ, օրինակ այմար հարս կիսուր հարաբերությունները անձի եսը ոտնահարում են մանկությունից, տղա երեխայի, օրինակի համար, բայց դրա մասին ամեն մեկը իրենն է տանում, բայց դրա մասին ով է շատ լավ ընտանիք, նույն տատիկները ասենք թե պրոֆեսորը, օրինակի համար, հա, սովորական ասենք թե ինչ-որ խանութի վաճառող չի, հա, որ ասենք ես հիմիչ, հասկանում եք, դրա համար դա պետք է շատ, պետք է անհատական մոտենանք այդ խնդիրներին, որ կարողանանք ճշգրիտ պատասխանը տալ։ Եվ վերջում Տիկին Ծատուրյան, կուզենայի ձեր խոսքը մեր փոքրիկներին, նրանց, ովքեր պետք է առաջին դասարան գնան, առհասարակ մեր երեխաներին, որոնց սպասում է բավականին լարված ուսումնական process։ Ինչ անեմ, որ երեխեք ջան, մենք ձեզ շատ սիրում ենք, ես ձեզ շնորհավորում եմ,
ամեն դեպքում ուզում է կորոնավիրուսը լինի, ուզում է կորոնավիրուսը չլինի, սեպտեմբերի 1-ը մնում է գիտելիքի օր, որը լավ կլինի։ Ինչ էլ դառնաք, ակադեմիկոս կդառնաք, խարատ կդառնաք, կոշկակար կդառնաք, առևտուրանող կդառնաք, մեկ ձեզ գիտելիքը պետք է, այ դուք պետք է դիմակով, առանց դիմակի, դուք եք ձեր գիտելիքները անընդհատ ստացեք, որովհետև երկու բանի համար արժե առնել, ապրել, մեկը գիտելիք ստանալու, մյուսը բարեգործություն անելու։ Շնորհակալ ենք շատ հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում է հայտնի հոգեբան Իրինա Ծատուրյանը։